Բայց այդպես չի, չէ՞, մենք էլ ունենք սխալներ եւ այդ սխալները պետք է հասկանանք։ Հասկանանք մենք որտեղ ենք վրիպել։ Օրինակ ինչ ենք մենք մեր միջնադարյան ամենանշանավոր բերդաքաղաքը կորցրել, Կարս քաղաքը։ Եվ հիմա 100 տարի ապրել ենք այդ միֆով, ռուսները հանձնեցին։ Լավ, հա, հասկացանք, բայց դու ինչ է, ինչ ես արել, որ ռուսները դա հանձնել են։ Դու կռվել ես այդ քաղաքի համար։ Պաշտպանվող քաղաքին ով կարող է հանձնել։ Մենք, ես ռուսներին չեմ սիրում, սովետը չեմ սիրում, բայց իմ սիրել կամ չսիրելը պետք է դնել մի կողմ եւ մտածել այս երկրի անվտանգության մասին եւ հասկանալ մեր սխալները, թե ինչ է մենք այն չարեցինք, որ մեր պատմական հայրենիքը հազարամյա Արցախը հայաթափվեց։ Հեշտ է նստել Կասկադում լատե խմել ու ռուսները, ռուս խաղաղապահները չկատարեցին իրենց պարտականությունները։ Պուտինը մեզ գցեց, մարդասպան Պուտինը, բայց մենք ինչ այն չենք արել, կարող է մենք էլ ենք մի հատ սխալ գործել։ Այ հիմա այս պրոպագանդիստական իրականությունում թույլ չեն թողնում, որ մենք ինքնահայեցողությամբ զբաղվենք ու հասկանանք մեր սխալները, ինչպես որ 100 տարի մեզ կերակրել են այդ միֆերով։ Ու մենք չենք կարողացել հասկանալ հայ-թուրքական պատերազմում մեր պարտության պատճառները, մեզ թույլ չեն տվել, որ հասկանանք։ Հիմա էլ թույլ չեն տալի, որ հասկանանք 44 օրյա պատերազմում պարտության պատճառները։